Ուրախ հայրերոր գմախտ եմ մեր բոլոր հայրերուն եւ հայր լալիկներուն։ Դերորդն է բոլորը զորացնե զիրենք եւ նաեւ հիշադակը օրդնյալլա մեր բոլոր հայրերը, որոնք ասկի առաջ մեզ մե բաժնվեցան հանգչելով իրենց բոլոր կործերեն։ Դերորդն է բոլորին եւ ըլլա որ մեր հայրերը իբրև օրինակ առնեն մեր երկնավոր հայրը։ Եվ այդ կերպով, այդ չափանիշով առաջնորդեն իրենց ընտանիքները։ Հոդնգայս, պիտի երգենք 178-րդ երգը, պարապանելով մեր երկնավոր հայրը։ Փոխադարձ ընթերցումը բիդելա թիվ 4 եւ փոխադարձը բար բի գարտանք Փարծրելույն ծածկոցին դակ փնագողը ամենագարողին հովանավորությանը դակ բի հանգչի Տերոջ համար ես սենտելի իմ ապարես իմ ագրոսես իմ աստածս օրուգսա Արթարեմ Ամ բիդի պրգեք ես, որ սորդին որոք այթեն, աբագանիչ ժանդամահեն։ Կեզ իր հեղումներով բիդի ծացեք, ու իր հեղումդակ բիդի հավաստանիս, անոր ժշանդությունը լավանը ու ասպարմը բիդի հելակ եսի։ Բիդի չվախնաս, կիշերվան զարհուրանքեն, ու ծորեգը թրչող նեդեն։ Հազար հոգի քու կովետ ու 10000 քու աչկոմետ պիտի ինան, բայց քեզի հարվածը պիտի չմոդենա։ Միայն աշխարհը ինանիս, լոհակաշերուն հարցումը պիտի տեսնես։ Որովհետև թուն դերը իմ աբավենս, բարձրյալը քեզի աբաստանարան արիր։ Քեզի ճարի պիտի ճասի, եւ Վասնզի իր հրեշտակներում միդի աբսպրեք ես համար, որ քու բոլոր ճամփաներուդ մեջ քեզ բահեն։ Անոնց երեմ
Arıdzi u ijivra bidi kales. Arıdzi goruna u vişaba bidi goh kardes. İnzi bidi ganche, uyes anor badasham bidi dam, neutyan meç anor het bidi ellam, bidi abretsinem u paravorem zaniga. Dere ortneyer hosyenin tertsuma, gheravirem hoviva vormez aotkov derochkahum modetsinek. Այո մեր բաշտելի հայրը այս արավոտ մեր սրդերն ալ քեզի կբարձրացնենք մեն գալով դեր մեծ փափակով ուրախությամբ ներգայության մեջ եկած ենք հավատալով թե խոսման համաձայն մեր մեջ կգտնվիս մեզ օրհնելու համար մխիթարելու քաչալերելու զորացնելու եւ խոսքիդ միջոցով նոր ճշմարտություններ սորվեցնելու փառք կուտանգով դեր Park kudank vor kezi bez hiyanali hayruning derisusi gadarats pırgakorzutyunov anor mahvan shnoriv mer yertnavor hayre yegar park kudank kuan chapeli siruit hamar ayo der mer pırgutyan hamar kumiyazin vortit ashkhar gırgetsir vorpesov der meng tserpazadvink ammen desagi gabanknere Եվ ճշմարտապես ազատության մեջ ապրինք ուրախությամբ երջանիկ անցեր լալով այո դեր երանելի ենք մենք որովհետև թում մեր հայրը եղար օգնե մեզի որ մենքալ որպես քուզավակներդ քեզի վայել ցանկեր ապրինք քո անվանդ բադիվ բերենք շնորհակալ ենք ով դեր խոսքիդ համար շնորհակալ ենք սուրբ օգնույն բնագության համար քուզավակներու ծրդերու մեջ Շնորհակալ ենք այն բոլոր բարիքներուն համար, փրկության եւ անորարուչագից բոլոր օրհնություններուն համար զոր գվայելենք դեր այս չար աշխարի մեջ։ Այո դեր, եթե քեզ չունենայինք, մենք ամենաթշպախտ մարդիկը պիտի լայինք։ Եկած ենք այս արավոտ գխոնարինք քո արչեւդ եւ դեր գխնդրենք, որ քո օրհնությունդ հանգչի մեր այս պաշտամունքին վրա։ Panas mer bitker sirdere borbesi khoska degh ketne yev bdugda der mer nüternal shnorats kaydar chev gpereng hivantner hishes anok voronk ankorzen anok voronk tshvar barakaneru mechegantsnin ortnes pjshkes nergayutyunovt polore kachaleres yev zoratsnes ayo der tun hrashakorts deres ինչ որ անցյալին ըրաձես գրնաս այսօրալ անել այնպես որ գվստային քո այրական սիրույթ եւ քո ամենագարողությանդ քեզի գանցնենք մեր բոլոր հիվանդները դերիշենայ մեր հայրենիքը մեր ղեկավարները այցելես իմաստությամբ օժդես եւ լավ որ դեր որպես ժողովուրդ խաղաղ ապրելով Ավետարանի փարիլուրը փոխանցենք մեր շուրջը գտնվող ժողովուրդներուն եւ այսպես առաջ որդունքաս շատ երկու փարախտ մտնեն։ Դեր շնորհակալ ենք նաեւ այս հատուկ օրվան համար հայրերու օրվան մեջ գիհիշենք այն բոլոր հայրերը, որոնք դեր արաքինություններով օժտված քեզի համար ապրեցան, կործեցին, ծառայեցին եւ անոնք դեր հիմա քուքովդ իրենց գադարյալ ուրախության մեջ են։ Հանքիստը մտած է շնորհակալ ենք բոլորին ցանկին համար շնորհակալ ենք անոնց համար որոնք մեր մեջ են օրտնելով օրտնես անոնք որոնք մեզ գունգընտրեն դեր համացածի միջոցով բոլոր հայրերը քու շնորհած կայդար չև գբերեք մեծ հայրերը զանոք առողջ բահես եւ քո օրտնությունը բոլորին վրա հանգչի Հիսուսի անունով գխնդրենք ամեն Paravorenk mer yergnavor hayra yerkelov 268-rd yerka Im deres ints garachnorte ir sur tserkova zis gughe
Հաջորդ երգը բիդելա 661-րդ երգը, աստված օրդն է այն դունը երկնից լույսով փայլուն։ Վերջին երգը բիդելա 596-րդ երգը մեր օրինակը եղող դեր Հիսուս Քրիստոսի ունեցած սերը իր զավակներուն հանդեպ։ Oh,
Այո, սիրելներ, եթե ամեն մեկ ծողուն քրիչը լայն եւ երկնագամարը այդ անզայրածիր երկնագամարը թուղթը լար, դագավին պիտի չի փավեր քրելու Աստուծո ունեցած սերը իր զավակներու հանդեպ. Ես ալգուզեմ շնորհավորել բոլոր հայրերը, մեծ հայրերը, որոնք մեր մեջ են եւ անոնք, որոնք մեզ գունգընտրեն։ Տերը ցեզ բոլորդ օրհնե, առողջ պահե, իր շնորհքի մեջ երկար կյանք տա եւ ընդիր անոթները լակ դերոջ ցերկերու մեջ եւ ցեր կյանքերը իր նպատակին ծառայեն։ Աստծո Սուրբ խոսքը պիտի գարտամ ծննդոց քրկին 32-րդ գլուխեն երկու համարներ, ծննդոց 32, 24-26, և գուզեմ, որ դուք ծերդուները գարտակ, երբ դուն գերտակ, Հագոբին մասին է իր կյանքի մեջ այդ անգյունատարծը, որ ունեցավ։ Այսպես կգարտան 24-րդ համար, և Հագոբ մինակ մնաց, ու մարդ մգը կոդեմարդեր անոր հետ, մինչև արշալույս։ Եվ երբ դեսավ, որ իր ուժը անոր չհասավ, անոր զստին ամոլաչիլին թբավ, և անոր հետ կոդեմարդած ադենը Հագոբի զստին ամոլաչիլը խախտեցավ, և անիգա ասավ, թող դուրզիս, քանզի արշալույսը երևցավ, Եվ Հագոբ ասավ, չեմ թողուր քեզ, մինչև զիս չորնես։ Մեր նյութը պիտի ըլլա բայկարող և հաղթող հայրը։ Ուրեմն, այս հատուկ օրվա մեջ պիտի խոսիմ հոր մասին, հայրը, որ թե թրական
եւ թե ժխտական գոմեր ունեցած է եւ այս բնական երևույթ մնե։ Երբ Հակոբի գյանքը սերդենք, յուրական ճյուրիս գյանքը գտեսնենք։ Անոր գգարձե թե գադարյալ հայրը գսխալի։ Տշպախտապար գան այդպեսի հայրեր։ Գգարձեն թե գադարյալ հայրը։ Գադարյալ հայրը միայն մեր երկնավոր հայրն է։ Երկրավոր հայրեր թերություններ ունին, դգարություններ ունին, սխալներ գործեն, այնպես որ եւ անոնք որոնք քիդագից են այս ճշմարտության, գաշխադին թեպի ավելի աղեգին եւ այդպես կրնան օրհնության միջոց դառնալ իրենց ընտանիքին, եկեղեցին եւ ազգին։ Սուրբ Գիրքի մեջ շատ օրինակելի հայրեր կան։ Եվ այն հայրը, որ ընդրած եմ, ինչպես հայտնի է Հակոբին մասին, Հակոբը անոր կյանքը շատ ելևեճներ ունեցած է։ Իր կյանքին պատմությունը սկսպեն թերություններով, դգարություններով, սխալներով լեցուն էր, սակայն հաղթական դուրս եկավ։ Այդ բոլորին մեջ են Աստված գործեց իր կյանքի մեջ եւ հաղթող եղավ։ Եվ ոչ միայն հաղթող եղավ, հապա Աստուծո անվան մեծ բադիվ բերավ եւ պատմություն արձանագրեց այս հորը, նգարակիրը, փնավորությունը, հատկությունները, որ իր կյանքի մեջ ուներ եւ մանավատ իր կյանքի մեջ ամենակարևոր անգյունաթարցը արձանագրված է, որ քիչ առաջ գարտացինք։ Եվ փառք ուտանք, թարերու ընթացքին մեծ օրդություն եղած է ու գլա մինչև այսօր։ Մեր Տերը Հիսուս խոսեցավ Հակոբի մասին։ Արաքելական նամակներում մեջ արաքյալներ քրեցին իր մասին։ Ան որքան անգումներ ունեցավ, իրավ շատ անգումներ ունեցավ։ Եվ նույնքան եւ ավելի բարձրուկներ ելավ։ Եվ դեղ մասավ, որ այն աստիճան Աստուծո հետ մարդնչելու սկսավ։ Եվ հաղթեց։ Աստուծո հաղթել կարելի բան է։ Մեր ըմբռնումով չէ։ Այո, Աստուծո հաղթեց։ Ինչպես հաղթեց? Նպատակին հասնելով։ Աստուծո օրհնությունները ունենալու համար պայքարեցավ, չանք թափեց եւ հաղթեց։ Գարտացին, քեզ չեմ թողուր, մինչև զիջ չորնես։ Եվ այդպես եղավ։ Հաղթեց, հասավ իր նպատակին։ Եվ այս հարավոտ կփապակիմ այս հոր թրական գոմերը վերարնել եւ գարտը ճշմարտություններ դեսնել, որպես հայրեր հատկապես եւ նաեւ որպես հավատացյալներ ընդհանրապես։ Առաջին, Աստուծո օրհնությունները հետապնդող հայր մներ։ Այս մարդը Աստուծո օրհնությունները գարժեվորեր, խիստ կքնահատեր եւ թախանցանքին գխնդրեր։ Իսկ եղբայրը եսավ իր փորին համար անդրանգությունը ձախեց։ Իրեն համար աստվածային բաները արժեք չունեին եսավին համար։ Սակայն Հակոբի համար ամեն բանի առաջ աստված եւ աստվածային օրհնությունները կարևոր էին։ Անդրանգությունը ցերցկել հետևյալ առանձնաշնորհումը կնշանակեր, կնկատվեր։ Մեկ, հորը բացակայության անգլար հորը փոխանորդը հրյա մշակույթի մեջ։ Երկրորդ, հորը բացակայության քահանայի թերը կրնար գադարել զոհեր մատուցաներ։
Նաբեդագան շրջանի մեջ կգտնվեին։ Երեք ժառանգության մեջ գրգին բաժին գստանար։ Չորս գնգատվեր աստուծո նվիրյալը։ Առաջի զավակը աստուծո գնվիրեին։ Հինգերորդ գհավադային, թե Մեսիան անդրանգությունը ունեցողին սերունդեն բիդիկար։ Եսավ այս բոլորը շատ լավ գիտեր, ինչպես նաև Հակոբ գիտեր։ Սակայն Հակոբ արժեք տվավ այս բաներուն, իսկ Եսավ արժեք չտվավ։ Հիմա գտեսնեք, ինչպես գհասկնանք այն խոսքը, թե ինչու համար Աստված Հակոբը սիրեց ու Եսավը ադեց։ Որովհետև Եսավի համար Աստված և աստվածային բաները աղբ էին, իսկ Հակոբին համար արժեք ունեին։ Այդ հիման վրա Աստված Հակոբը սիրեց և Եսավը ադեց։ Եվ անխոստում ունի։ Զիս փարավորողները պիտի փարավորեմ, և զիս արհամարողները պիտի անարգվին։ Եսավ արհամարեց։ Ուրեմն Հակոբ հայր մներ, որ Աստուծո օրհնությունը, օրհնությունները գարժեվորեր, գքնադեր, այս պատճառով անոր անունը փոխեց, եթե գարթանք 35-րդ գլուխին, ինեն 15 համարները, հետաքրական է, մտի գրեք։ Եվ Աստված նորեն երևցավ Հակոբի, երբ անիգա միջակետ է, թարցեր էր, ու օրհնեց զանիգա։ Աստված ասավ անոր, քո անունը Հակոբ է, ալ մեն մնալ քո անունը Հակոբ չսվի, հաբա Իսրայել լա քո անունը, ու անոր անունը Իսրայել թրավ։ Եվ Աստված ասավ անոր, ես ամենագարող Աստված եմ, աճիս ու շատնաս, քեզ մե ազգ ու ասկերու բազմությունը լա, և քու երանքե թագավորներ ելեն, ու այն երկիրը Զորափրամի և Իսահակի դվի քեզի պիտի դամ, ու քեզ մե ետքը քու սերունդիդ պիտի դամ այն երկիրը։ Եվ Աստված այնտեղ, ուր անոր հետ խոսեցավ, անոր քովեն վեր ելավ, ու Հակոբ քարե արձամբ կանգնեց այնտեղ, ուր Աստված իրեն հետ խոսեցավ, և անոր վրա թափելու նվեր մատուց, ու անոր վրա յուղ թափեց, և Հակոբ այնտեղին անունը, որ Աստված իրեն հետ խոսեցավ, Փեթել թրավ, Փեթել։ Հիանալի թեպ մնե, Հակոբ Աստուծո հետ կխոսի։ Օֆսիա մարգարեն գանտրատարնա իր քրկի մեջ, Հակոբի ունեցած այս փորձառությունը, որ սկիզ բգարտացինք, գսե լացավ և անգե շնորք խնդրեց։ Հակոբ բայկարող հայր մներ։ Երկրորդ գտեսնենք, Հակոբ մեկն էր, որ հանդիմանեց իր զավակները։ Այսօր այս ցևը ընդունելի չէ։ Իրավ փոփոխական աշխարհի մեջ կապրինք։ Շատ բաներ փոխված են, չսելու համար ամեն բան փոխված է։ Անոր համար սերունդը մեջտեղ եկած է, որ չուզեր ժխտական բաներ լսել, շոկ կունենան, գեհիվանդանան, թեղահատ առնելու կսկսին։ Ժխտական բաներ բեք չէ ասես։ Եվ ինչ կխորիկթուք, ինչպես գմեցնա այն երեխան, երբ ժխտական բաներ չի լսե, երբ սխալ մընե, և ձնողքը չխոսի իր գադարած սխալին համար։ Թբրոցներու մեջ, երբ ուսուցիչ ուսուցչուիները չեն սրբակրեր փոքրիկներու սխալները, ի՞նչ կսպասեք։ Երբ ձնող մի երեխային չսե, այս բանը սխալ է, ո՞վ պետք է ասե։ Ժամանակին ձնողներ իրենց երեխաները թբրոց կղրգեն և միտքերնին հանգիստ էր։ Թբրոցը պիտի թաստիարակվին, բայց այսօր հոնալ թաստիարակություն չի գա, ո՞վ պիտսե, մեկը չսեր, և այսպեսով
խանգարված աշխարի մեջ գաբրինք։ Շադեր լուրջ չունին, թե մեր աշխարը որքան լուրջ վիճակի մեջ կգտնվի։ Լուրջ չունին, դքիդության մեջ են։ Շատ լուրջ թշպախտ վիճակի մեջ կգտնվին։ Ինչպես հոս հասավ այս աշխարը, պատասխանը շատ բարձ է։ Սխալին համար սխալ է սող չի գա։ Հակոբ իրենց իր զավակներուն սխալ արարքներուն համար գհան թիմաներ և գրծավ ասել այս պանը սխալ է։ Գիշեք հեղի կահանան, երբ դերը Սամուելը գրգեց, աստարարեց և այդ երդասարդներուն, արարդներուն համար հանդիմանեց, բայց անիգային չսավ հեղի կահանան, չէ հանդիմանեց իր զավակներուն, ասավ, օքե, եթե ասված բիդի բաճի, անիգա ասված է, ով գրնա հագարագիլ, իր աչքին արջև հաջելի եղա, ձթողն է, չսավ։ Այնպես որ գտեսնենք Հակոբի կյանքի մեջ, որ գրծավ իր զավակները հանդիմանել։ Ուր կգարտանք այս 37-ը միշտ ծննդոց քրքեն է, որ պիտի գարտամ։ 37-ը 10-ն 11 համարները։ Եվ իր հորը ու իր եղբայրներուն պատմեց, և իր հայրը հանդիմանեց, անիգա ուսավ անոր։ Ինչ է այս քու տեսած երազդ, միթե ես ու քու մայրդ ու քու եղբայրներդ իրավցնե, պիտի քանք մինչև քեդին քեզի խոնարհություն ընելու, Հովսեփ երազ մտեսա ձեր և բոլորին կպատմե։ Եվ հայրը համարձակություն ունեցավ խոսելու ժխտական կողմը։ Այո, երազը ճիշտ է, անոր սելիք չի գա, սակայն որպես ընտանիք, որպես ֆիզիկապես քոյություն ընտանիք մեկը գուկա և խոսքեր կխոսի, հայրը հանդիմանեց զինքը։ Երորդ Հակոբ մեկն էր, որ իր կյանքի մեջ շատ թարն փորձարություններ ունեցավ և անոր համար թարն բաժակեն խմեց։ Հովսեփ իր սրդի մեջ հատուկ տեղ ուներ, որովհետև ձերության որդին էր, 37-րդ համարի մեջ գսե, և Իսրայել իր բոլոր որդիներեն ավելի կսիրեր Հովսեփը, քանզի իր ձերության որդին էր անիգա, և բազմակույն պատմության մշինեց անոր, մեկ հատիկն էր, և գսիրեր։ Օրմը Հակոբ այս իր սիրած դղան Հովսեփը իր եղբայրներուն գրգեց, որպեսզի անոնց վիճակը հասկնա, ուր են, ինչպես են, և պատմությունը գիտեք, երբ քնած Հովսեփը արին քուպը իջեցուցին և այլն, եթե եկիդացիներուն ձախեցին, և պատմությանը քարնուկի արյունու մեջ թաթղեցին և հորը բերին, երբ պատմությանը տեսավ Հակոբ, գրնակ երևակայել այս հոր սիրտը, ինչ թարն բաժակ մներ, 37-րդ համարի մեջ, 34-ն գգարտանք, և Հակոբ բադրեց իր հանդերձները, երբ տեսավ Հովսեփին պատմությանը, որ արյուններու մեջ է, ու քուրց հագավ իր մեջքին վրա, և իր որդվույն համար շատ օրեր սուքրավ, և իր բոլոր որդիները ու իր բոլոր աղջիկները զինք մխիթարելու ելան, բայց ինք մխիթարվիլ չեր ուզեր, ու ասավ, ես սուքով պիտի իջնեմ քերեզման իմ որդվույսքով։ Այսպես անոր հայրը լացավ անոր համար։ Սուքով պիտի իջնեմ քերեզման։ Չսավ, է վնաս չունի, ասկայն զավակներ ունիմ, թորներ ունիմ, վնաս չունի, Հովսեփնալ մեջտեղ չի գա, հոգ չէ, չսավ։ Հաբա չեր ուզեր մխիթարվիլ, բաժակը այնքան թարն էր, որը սավ գարտացին, ես սուքով պիտի իջնեմ քերեզման։ Սակայն արագ մգուզեմ ասել, մենք շնորհքի տնտեսության մեջ բարական կփոխվի, մեր բարական դարբերը։ Ոչ թե թարմ բաժակներ քոյություն չունին, ոչ, կխմենք, ունին մեր կյանքի մեջ,
Քարը փորձառություններ ունինք, սակայն Մխիթարի չ Սուրբ Հոգին, որ մեզի հետ է ու մեր մեջ կփնագի, գրնան քերեսմանեն անդին դեսնել եւ երկել ոչ սիրուն աբակա Հակոբ սակայն չի գրնար միչև քերեսման դեսավ Փառք կուտանք այս հույսին համար այս Մխիթարի չին համար անոր համար ուրախ ենք Ինչալ ըլլա մեր կյանքի մեջ, երբ անոր գանցնենք, կմխիթարվենք։ Չորրորդ, Հակոբ մեկներ հայր մներ, որ իր զավակներուն գադարած սխալը գրեց։ Ինք սխալ մչրավ, ուրիշի սխալը շալգեց։ Անոնց սխալ հետևանքը, ինչ որ հետևանք բերավ, Շալգեց եւ չգրցավ փախուստալ եւ գսե ես սուքո պիտի իջնեմ քերեսման իմ որդվույսքով մնայուն ցավ ուներ իր որդվույն համար հաջախ մենքալ մեր զավակներուն կորձած սխալներուն հետևանքը մենք կգրենք իրավ շատ հայրեր կան այդպես ուր էր ասված երբ Հակոբ այս վիճակները գանցներ Ուրիշին սխալը ինք կշարգեր, գիտեք ուր էր, վարակուրին յետին կքորձեր։ Հակոբը եւ իր բոլոր սերունդը քալիք սովեն ազատելու համար պետ եղած գարգատրությունները կթասավորեր։ Այսպեսի դերմ ունինք, որ ամեն բան իր ձեռքի մեջ է։ Հայր մներ, որուն սիրտը թարմությամբ լեցվեցավ եւ բաժակը հորթեցավ, քանքադեցավ եւ սիրտը բարբեց, երբ իր զավակները պատմեցին իրենց գլխին եկածները։ Ետքը սակայն շատ ավելի ձանրացավ, թե Շմավունը փանդարգված էր եւ թե Բենյամինն ալ գուզե դեսնել, թեպքը չեմ ուզեր գարտա ժամանակի գարջելալու համար բոլորսալ բոլորիս ծանոթ է կացի եղբայրներով Հովսեփի Հովսեփը սա Բենյամինը գուզեմ Շմավունը կովը բայց Բենյամինն ալ բերեք որպես հավատամ ծերսած խոսքերուն եւ այս բոլորը եկան Հակոբին պատմեցին գրնակ Երևակայել Հակոբին ներքին աշխարը եւ Հակոբ թարմությամբ լեցված հետեւյալ խոսքերը գսե 43-րդ գլուխին 36-ն 38-ը Եվ անոնց հայրը Հակոբ ասավ անոնց Զիս անորթի թողուցիկ Հովսեփ չգա Շմավուն չգա Բենյամինն ալ պիտի արնեք ասոնց ամենը իմ գլխուս եկան Եվրոպեն խոսեցավ իր օրը ասավ Եթե ես զանիգա քեզի չփերեմ իմ երկու որդիներս մերցուր զանիգայիմ ցերկես ցերկս անցնեմ ինձ անցնեմ Ու ես քեզի հետ կփերեմ զանիգա։ Բայց Հակոբ ասավ. Իմ որդիս ձեզի հետ չի իջնե։ Բայց ձեր անոր եղբայրը մեռած է։ Ու անիգա մինակ մնաց։ Եվ եթե ձեր երթալու ջամփու մեջ անոր փորձանք մը բադահելու ըլլա, իմ ջերմակ մազերս դրդմությունով քերեսման պիտի իջեցնեք։ Հակոբ կխորեր, որ իր երեք զավակները պիտի գործընցներ։ Սակայն այդպես էր։ Որքան մենքալ գդխրինք, գուլանք, միստեր այդպես չէ։ Ըստ Հակոբի Հովսեփ մեռած էր, Շմավուն եւ Բենյամինն ալ ցերքեն դերդար, սակայն այդպես չէր։ Հայր մը, որ իր սրդի մեջ վիշտ ուներ, սակայն ասված, որ բարականերու վրա գիշխեր, գքորձեր, որբեսի Ամեն բաները բարի կորձագից դարձներ։ Հակոբ դեղյակ չէր այս բաներին։ Հաջախ մենքալ որպես հայրեր այնպեսի դժվարություններ գանցնինք, որ ալ հուսահատության մեջ գթաղվինք, երբ կտեսնենք մեր զավակներուն աբերախտ կյանքը։ Եվ ժխտական երևակայություններով մենք մեզ հուսահատության կթադաբարդենք։ Միշտ իրականություն այդ չէ։ Ասված կգործե, պայմանավոր
ուղիղ սիրտ ունեցիր դերոջ արջը։ Եվ զայն սիրե բոլոր սրտովդ, երաշխավորված է, գարանտի է, Աստված պիտի գործե։ Հակոբ գործեց դե, իր երկու զավակներն էլ պիտի գործընցներ, բայց ինչպես ասի, իրականություն այդ չէր։ Այնպես որ թուն քեզի երևակայություններ մի ստեղծեր, մտքիդ մեջ այսպես երևակայություններ, գործեց դե իրականություն մնա։ Բոլոր աղբին մեջ Հիսուսի անունովս է եւ քաչ եղիր, անոր հանցն է ու ճամփատ։ Հինգերորդ ճշմարտություն, Հակոբ Նահաբեթ հայր մը եղավ, որ իր ընտանիքին սիրույթ զիջեցավ, գզիչի, պատրաստ էր իր միտքը փոխելու։ Այս կգարտանք 43-րդ գլուխի մեջ, 11-ին, 13. Եվ անոնց հայրը Իսրայելը սավ անոնց, եթե այդպես է, հիմա զայս ըրեք։ Ձեր ամաններու մեջ երգրիս ամեն աղեք բդուղներեն արեք ու մարդուն ընձադ արեք, ով է մարդը, Հովսեփն է, ընձադ արեք, քիչ մը փալասան և քիչ մը մեղր, համեմներ, ուզմյուրս, փստուղ, ունուշ, բոլորը օրգանիկ են ասոնք, երևակայեցեք այնադեմվա բդուղները, բոլորը հավաքեց և Հովսեփին գրկեց։ Ուրեմն, գզիչի, գտեսնենք, որ վերջը խելքը գպոխ է, ուրիշին խոսկը մտի գրավ և զիչեցավ։ Անգեղծը լանք երբեմն որպես հայրեր, համարություն գնենք, համար, իմ մսածս պիտելլա։ Մանավանդ այն ժամանակ, Հակոբի ժամանակ Նահաբեդական շրջան էր, միայն հոր խոսքը գկալ էր, սակայն գտեսնեք, թե Հակոբ միտքը փոխեց և այս խոնարհություն ենթադրե։ Խոնարհություն, գիտեք ինչ կնշանակե, իր ջոխ իմաստներով կնշանակե նաև, որ թիմացինին խոսքերը լսելու և այդ խոսքերուն վրա խորհելու դրամատրությունը ունենալ։ Հբարդ մարդը չուզեր լսել։ Ձոլ լսե պամմը գսե, գինըտ պամմը գսե, խորհեն ուն, միայն խորհե պամմին էր, նույնիսկ խորհիլ չուզեր, արդյոք ճիշտ է, չուզեր։ Աս է համարությունը, և շատ անգամ մենք ալ այդպես կնենք։ Չենք ուզեր թիմացինին լսել և խորհիլ այդ խոսքերուն վրա։ Ընտանիքին կարևոր շինանյութերը մեկն է, թիմացինին խոսքերը լսել և խորհիլ այդ խոսքերուն վրա։ Այնպես որ, եթե հայրը այդպես կնե, լավ ընտանիք մը գշինե։ Բայց եթե համար հայրը է, և միայն իր ուզածը պիտելլա, այդ մարդը բզդիկ թժող մը գրնաշինել միայն։ Վեցերորդ, Հակոբ մեկն էր, հայրը եղավ, որ գնախադեսեր քալիքը և ասիկա իմաստություն ենթադրե։ Քալիք դժվարությունները թիմակրավելու համար գծրակրեր, 42-րդ գլուխի մեջ կգարտանք, մեկեն 4 համարները։ Եվ երբ Հակոբ իմացավ Եգիպտոսի մեջ Բաշար ըլլալը, Հակոբը ասավ իր որդիներուն, ինչու իր արու գնայիք, և ասավ, ահա լսեցի, որ Եգիպտոսի մեջ Բաշար գա, հոն իջեք ու անգե մեզի համար ձախու արեք, որպեսի ողջ մնանք ու չմեռնինք։ Եվ Հովսեփի դասի եղբայրները իջան Եգիպտոսը ծորեն ձախու արնել և այլն։ Հետաքրքրը գարտացեք Ծննդոց գիրքը 32-րդ գլուխեն սկսյալ։ Ուրեմն հայրը մներ, որ դժվարություն տեսավ և ասավ, այսօր լուծումը պետք է գտնեմ։ Աստված սիրելիներ իր անելիքը ունի և ընտանիքին գլուխը եղող հայրն էլ իր անելիքը ունի։ Թուն որպես ընդհանուր հավատացյալ դեր, թուն Աստուծո գործը պիտի չնես,
Vay kezi yete portses astuzo kordzu tununel. Բայց աստվածալ քու կործդ պիտի չնե։ Մի սպասեր, մի սպասեր։ Լսած եք այդ անեկդոտոն, որ մը երդասարդը իր սիրած աղջիկին ցերքը գուզե։ Հարուստ աղջիկ մնե եւ գերտա աղջիկան հայրը գսե Բղաս թու մեջեն դագեն պիտ կրնաս էլլել, ես աստուծովը ստահած եմ գսե։ Ուդելիկ, ինչ կործ գնես գսե, աստուծովը ստահելով ամեն պան գնեմ։ Դամ վարձկ, ձախսերը դագեն պիտ էլլես, աստուծովը ստահեր եմ, աստված ամենագարող է։ Քիշերը դեր եւ դիգին իրարու գնային, Եվ գինը ամուսինին գսե, ինչպես տեսար մեր նոր պեսան, անալ գսե, նայր մեկ բան հստակ տեսա, որ այս երդասարդին աստվածը մեկ պիտլանք։ Աստուծո հանցնել, աստուծո վստահեր եմ, աստված ամենագարող է, անորը սելիք չի կա, աշուշտ, աշուշտ աստված ամենագարող է, բայց Մեր ըրած կործը վստահ եղիր աստված պիտի չնե։ Մի հոգնիր, մի հոգնիր։ Բայց ամբոր աստված պիտնե, անպայման պիտնե։ Անոր վստահ է։ Ուրեմն Հակոբ հայր մներ, որ տեսավ նեղությունները, դժվարություններ կան, հարաջ կարավ, կործի անցավ, չսավ, մենք աստուծո կվստահենք։ Գաղութենք Հիսուսի անունով։ Ոչ, ուրեմն այսպեսի հայր մներ, օրինակելի հայր մներ, իր դան հոգադարներ, քալիք դժվարությունները թիմակրավելու համար ամեն բան ըրավ։ Եվ նաև ուրիշ կետմը հայր մներ, որ իր մեռած որդին միացավ, ինք կգարձեր թե մեռած էր, 46-րդ գլուխի մեջ, գսե 29-ին 30 Եվ Հովսեփ իր գարկը պատրաստեց հոս հայրը գուկա Եգիպտոս Հովսեփինքով ու իր հայրը Իսրայելը թիմավորելու համար քեսեմ ելավ Եվ երբ անոր թեմը ելավ անոր բարանոցի վրա ինգավ ու շատ մադեն անոր բարանոցին վրա լացավ Եվ Իսրայել ասավ Հովսեփի Հիմա քու երեսը տեսնել ես յետքը թող մերնիմ, վասնս զիդագավին ողջես։ Երբ իր ողջ որդին տեսավ, հիմա ասավ, քու երեսը տեսնել ես յետքը թող մերնիմ։ Հակոբ ցերպազատված էր իր նախասիրություններեն, իր եսեն, իր անցեն, իր եսին համար ապրել են։ Խապեպա Հակոբ, ինչ հայր մը եղավ եւ աստված իր անցը կներկայացնե Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի անունով, աստված բադիվ գսկա, այս մարդը Խապեպա Հակոբ կարելի այս վիճակին ասել, անշուշտ կարելի է, բայքարող հայր մներ, ինչ կնես թուն, գբայքարիս հավատքի մեջ, անոր գվստահիս, անոր օրհնությունները քեզի համար արժեքավոր են, գքնահատես, թե ոչ հուսահատության մեջ ամեն բան մորցած ես, հարց պետք է դաս, եւ այսպես, Հակոբի այդ գրած նեղությունները, դժվարությունները Հակոբին սրդին մաքրության դպաստեցին։ Նեղությունները Հակոբի կյանքը դաշելու, զդելու ծառայեցին։ Ինչպես որ քանդակագործը անդաշ ժայռի վրա աշխատելով քեղեցիկ արձամբ մեջտեղ գբերե, այնպես աստված գործեց այս հոր կյանքի մեջ։ Եվ իր վերջին խոսքերը
լսենք ինչ գսե իր երկու թորները Մանասեն եւ Եփրեմ բիդիորտներ գսե այն ասվածը որ ծնած Ադենես մինչև այսօր զիս գերագրեց որքան փարք պետք է դանք Հագոբ մեգներ որ քնադեց աստուծո օրտությունները անոր համար ալ յետկը ավելիով օրտնվեցավ նյութաբեսալ օրտնվեցավ Ուրեմն պատկամ այս է հայրերու օրվա ռիթով եւ ընդանուրիս պատկամ գուքա Աստված եւ աստվածային բաները շնորհքի դնդեսության մեջ հոգեոր բաները մնայունը հավիտենականը գհետաքրքրեք ես խորելու ես այս մասին Գալվածները հարստություն փառք համբավ քիտություն ամեն բան հոսպիտից ես ամեն բան Եթե սիրդդ այդ բաներուն վրա գարչած է այսօր հայրերու օրվա ռիթով աղոտ մատուցան եւ սեով դեր գուզեմ որ թունը լաս իմ քանցս որպես իմ սիրդսալ քուվրատ կետրոնանա Թող Սուրբ Հոգին ասված այս խոսքերը մեր սրդերու մեջ տրոշմե եւ օրտնե բոլոր հայրերը մեծ հայրերը եւ բոլորիդ Եվ ըլլավ որ Հագոբի նման կյանքի մեջ բայկարող ըլլանք չի հանցնվինք կյանքի նեղություններուն դժվարություններու չի հանցնվինք վստահինք հավատանք որ Աստված ամենագարող է եւ սկանչելի երբով գկործե ինչ որ Հագոբ կգարձեր այդ չեղավ ճիշտ Հագարակը եղավ Աստված օրհնեց եւ ամբողջ սերունդը բահեց դերոջը օրհնությունը եւ անոր խաղաղությունը շնորհքը ձեր բոլորին է դրլա ամեն շնորհակալ ենք դերոջմեն այս վստահության համար որ գշնորե իր խոսքի միջոցով մեզի եւ լավոր Մեր դերոջը վրա գադարյալ վստահություն ունենանք մեր բոլոր դժվարություններում մեջ, մեր բոլոր ծանրափերնող նյութերուն մեջ։ Մի վերջացնենք երկելով 287-րդ երգը, հոդնգայս մի երգենք եւ հովիվին աղոտկով մի փագենք։ Մի վախնար քեզ հետ եմ օրտնյալ շող ոսկյա։
Այով դեր պարկ ուդանք ու պոլոր խոստումներ ու թամար, որոնք այո և ամեն են, թում մեզ չես թողուր դեր, շնորագալ ենք, ներգայությամբ պտ գորդնես և դեր գբահես մեզ, պարկ ուդանք որդուն ամենագարող և ամենակետ ասված ես, մեր ներգան և աբական կիդես, նաև շնորագալ ենք այն պոլոր թեպքերը, որոնք արձանագրված են խոսքիդ մեջ, որբեսի դեր մենք տասեր սորվինք, պարկ ուդանք հագոպի գյանքին համար, օգնե մեզի, որ մենք ալ բայքարինք, վասն ճշմարտության, ըլլավոր թուն և պոլոր ասվածային ճշմարտությունները, առաջին դեղը ըլլաս մեր գյանքերուն մեջ, քեզ և քու օրհնություններդ խիստ քնահադենք, արժևորենք, և այսպես ով դեր բայքարինք, այս չար աշխարի մեջ Սուրբ Հոգուն զորությամբ և մեր գյանքերը իր նպատակին ծառայելով քեզի փառք և բադիվ բերենք։ Խաղաղությամբ մեզ արձակես ով դեր, փառքիդ համար կխնդրենք, ամեն։